18 տարեկան զինվորը, որ կամ մնաց ախրամատում, ես նրա կյանքին մեռնեմ, նրա հոգեբանությունը մեր մեծամեծ այրերը չունեն։ Նրանց հոգեբանությունը, նրանց տրամադրվածությունը, նրանց բավվածքը, թե զենքի նկատմամբ, որ հարց ես տալի դիրքում, խրամատում հարց ես տալի, ոստերս չեմ ասում, տոնաշենի զորամասեց գումարտակներից մեկում հարց տվեցի, ասեցին բալա ուզում եմ մանան ինչ է գիրել, ասես տիկին Մարգարիտա կարևոր է, կարևոր է, այդ ուտելը չի, կարևոր որ մեր հոգեբանությունը, որ այսօր երկու հատ դիվերսիոն խումբ հետ ենք մտել, կարևոր որ մենք այսօր մեր նորակոչիկները չեն քնել դիրքում, կարևոր որ մենք առաջ խաղացում ունենք, առաջ մենք մտածում ենք, որ կքնի խրամատ կմտնի հակառակորդը, իսկ հիմա զինվորը մեկը մեկին ասում է, եթե դու քնում ես, դու քնի, ես քուտեղի կանգնեմ, մենակ թե բանա, ասա ինձ, որ քունը տանում, հասկանում եք, իսկ առաջ դեռ բան չկար, խփելով իրար, հրելով ասում են մի քնի, բայց հիմա հասել ենք նրան, որ զինվորը զինվորի նկատմամբ, զինվորը սպայի նկատմամբ հոգեբանական փոփոխություն կա։ Իրական պատկերը մենք հայտարարել ենք, որ ունենք զինադադար, բայց երբևիցե ես հայտարարում եմ, մենք զինադադար չենք ունեցել։ Երբեք մենք զինադադար չենք ունեցել, եւ առաջի գծում այցելության ժամանակ, երբ որ վրանը խփում ես եւ խրամատում զինվորի կողքին մնում ես, դու տեսնում ես, որ հակառակորդի կողմից հաճախակի, հաճախակի կրակոցներ ունենք։ Եվ խմբի մի մասը սկզբնական շրջանում մի կողքի շատ հասարակական կազմակերպություն էր, ընդգրկվեցին համակարգը, բայց որ խրամատում իրանք պետք է զինվորի հետ քնեին, զինվորի հետ սնվեին, զինվորի հետ դիրքը բարձրանային, տենային զինվորի հետ գիշեր, ոնց կանցկացնում, սկսեցին առանձնանալ, թե մենք վախում ենք այդ կրակոցներից, մենք զինադատար, երբ հարաբերական իմաստով ունենք զինադատար, բայց զինադատար չունենք։ Ինչ վերաբերվում է ինքնասպանություններին եւ սպանություններին, ես միաժամանակ ասում եմ, որ երկու մայր սև է հագնում, մեկը դատապարտվելով բերդ գնալով տղան ցմապանտարկություն ստանալու, իսկ մեկն էլ քարը գրկելով բալա կանչելով։ Գիտեք ինչ, եթե հասնեմ նրան, որ զինվոր հարաբերություններում, զինվոր սպա հարաբերություններում, թեկուզ ադապտացիոն շրջանում սկսի զինվորը վստահել սպային, եւ սպան դառնա երկու տարի զինվորի համար հայր, ես արդեն իսկ կհամարեմ, որ այդ թերությունները կվերանա, չկա միմյանց ներողամտություն, մի հասարակ բանից կարող են կատարել ոտնձգություն։ Ամենացավոտ խնդիրը, որ ադապտացիոն շրջանում, զինվորը զինվորին, զինակոչիկը չմանալով իր պայմաններ, չմանալով իր պարտականությունները, արդեն ոտնձգություն իրականացնում է եւ անցնում է 6 ամիս նոր այդ տվյալ զինվորին դատապարտում են։ Դե հայցենք թե զինդատախազությունից ներողամտություն, որ նման դեպքերում ներողամտությունը լինի եւ զինվոր չդատապարտվի։ Իսկ մեր մայրերի խնդրում են, աղերսում եմ իրենց, որ չպտի ասեն, գիտես բանակում մի կոտրվի, քեզ խփում են, դու էլ խփի, չպտի մետ հասկացողությունը, պտի մայրաբար աղերսենք մեր բալետին ու ասենք, որ գիտես նայլ ամի տան ճրակ, բերեք լինենք ներողամտություն։